Հեղափոխությունը պատրաստում են հանճարները, իրականացնում են ֆանատիկները, իսկ պտուղները վայելում են անցորդները։ Օտտո Բիսմարկ։ Թույլ մարդիկ սպասում են հարմար առիթի։ Ուժեղները այն ստեղծում են։ Մաքսիմ Գորկի։ Ես վատ բնավորություն ունեմ։ Այդ պատճառով տանել չեմ կարողանում վատ բնավորությամբ մարդկանց։ Իոնեսկու։ Ամենաթեժ անկյունները դժոխքում պահված են նրանց համար, ովքեր մեծ անբարոյական ճեղքվածքների ժամանակ պահել են չեզոքություն։ Դանթե Ալիգերի։ Պետք է հավաքել քարերը, որոնք ձեզ վրա են նետում։ Դա ապագայի տակդիրը կլինի։ Հեկտոր Բերլիոզ։ Պաշտում եմ լսել սուտը, երբ գիտեմ ճշմարտությունը։ Ա. Չելենտանո։ Նայեք փիլիսոփաների գրքերը։ Նրանք աննշան են Աստվածաշնչի առաջ։ Արդյոք հնարավո՞ր է, որ այս զարմանալի և դրա հետ մեկտեղ պարզ գիրքը մարդկանց ձեռքի գործը լինի։ Ժան-Ժակ Ռուսո։ Շան առաջ նետված ոսկորը ողորմածություն չէ։ Ողորմածությունը շան հետ կիսած ոսկորն է, երբ դու սոված ես իրենց ոչ պակաս։ Ջեք Լոնդոն։ Գեղեցկության խնամքը պետք է սկսել սրտից և հոգուց։ Այլապես ոչ մի կոսմետիկ միջոցներ չեն օգնի։ Կոկո Շանել։ Միայն չար մարդիկ են չարից վախենում։ Վալտեր Սկոտ։ Այլ հոդվածների համար այցելեք UN World Get Life կամ բաժանորդագրվեք YouTube-ում՝ UN World Life Armenian։